Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, եթերում ազգային հայեցակարգ հաղորդաշարի հերթական թողարկումն է։ Այսօր ձեզ համար կցուցադրենք 3 նոյեմբերի 8-ին ժամը 11:30-ին տեղի ունեցած մեր քաղաքական ակցիայի նկարահանումը։ Հիշեցման կարգով նշեմ, որ Համահայկական ազգային համաձայնություն շարժումը և Արկադի Տեր-Թադևոսյանի անվան քաղաքացիական խորհուրդ հասարակական կազմակերպությունը 27 կազմակերպությունների և հասարակական կառույցների հետ միասին նախաձեռնել էին «Մերժում ենք նոյեմբերի 10-ի եռակողմ հայտարարությունը» քաղաքական ակցիան։ Շնորհակալություն ենք հայտնում Սաթենիկ Ստեփանյանին տեսանյութը պատրաստելու համար, իսկ այժմ դիտեք մեր տեսանյութը։ Հիշեցնեմ, որ մեզ կարող եք դիտել ինչպես Facebook-յան էջերում, այնպես էլ մեր YouTube-յան ալիքին բաժանորդագրվելով յուրաքանչյուր երեքշաբթի և ուրբաթ օրերին երեկոյան ժամը 20:00-ին։ Արդեն գրեթե տարելիցն է այն ամոթալի արձանագրության կամ հայտարարության ավելի ճիշտ, որով Հայաստանը հաստատի կապիտուլյացիա կնքեց։ Սրա մասին շատ է խոսվել, կարող է հարց առաջանալ, թե ինչն է նպատակը, որ այսօր մենք հավաքվել ենք։ Նպատակը մեկն է։ Մենք պետք է կասեցնենք այս արատավոր գործընթացը։ Եթե որևէ մեկը էական չէ անձը, իրեն թույլ է տալիս ներկայացնել պետություն, պարտավոր է ժողովրդի կողմից լիազորված լինել, քվե ստանալը դա դեռ չի նշանակում ներկայացնել ժողովուրդ, հատկապես ճակատագրական պահերին։ Ուզում եմ շեշտել, այն պահերին, երբ խոսքը վերաբերվում է պետության անվտանգությանը, մարդկանց ժողովրդի հայության ճակատագրին, այստեղ օրենքներ շրջանցելը անթույլատրելի է։ Հանկարծ թյուր կարծիք չստեղծվի, որ հայ ժողովուրդը այսօր չի գնահատում իր անվտանգությունը կամ նրանց, ովքեր նպաստում են այդ անվտանգության։ Դրա մասին չէ խոսքը։ Խոսքը նրա մասին է, թե ինչ ամոթալի միջոցներով, այս ժեստերով կամ այս ժեստերով մենք պետք է որևէ պետության հետ հարաբերվենք։ Եվ մենք ասում ենք, այն հարցերը, որոնք վերաբերվում են հայոց պետականությանը, պարտավոր են քննարկվել անվտանգության խորհրդում, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում, այլապես ինչի համար են մարդիկ մանդատ ստացել։ Կարող է դրանք լինել և պետք է լինեն փակ նիստեր, բայց առանց դրանց, առանց հավանություն ստանալու, մենք ձեզ հետ միասին, ուղղեք ինձ, եթե ես ճիշտ չեմ, կարող ենք վաղը արթնանալ և մեր փոխարեն արդեն մեր ճակատագիրը որոշած լինեն։ Եվ կարող են ասել, որ այս հատված արդեն դուք կարող եք չբնակեցնել, դուրս եկեք այստեղից։ Աստված մի արասսեմ։ Ես ստիպված եմ եղել գնալ պատերազմ։ Եվ սա շեշտում եմ նրա համար, որ իմ աչքերով եմ տեսել այն վիճակը, որը տիրում էր կապիտուլյացիայից առաջ։ Եվ կային հնարավորություններ կասեցնելու արյունալի պատերազմը։ Մեր գյոզալ ջահելների հրաշք տղաների կյանքը փրկել։ Թող թույլ տրվի ասել, որ նրանք ամենավորակյալ զանգվածն էին, ամենահամարձակ, ամենանվիրյալ և գենին են խփել, կպել են ազգային գենին։ Մենք պարտավոր ենք յուրայիններ, նման կերպ մտածող, նույն սինխրոն սրտերի զարկերն ունեցող մարդկանց հետ նստել ու վեր կենալ և որոշել վաղվա օրը։ Չարեցինք դա, նվնվալու և բողոքելու ոչ մի իրավունք հետո չի լինելու։ Ուզում եմ ներկայացնել Համահայկական ազգային համաձայնության հիմնադիր ղեկավար Արթուր Արմինին։ Սիրելի ժողովուրդ, այսօրվա քաղաքական ակցիան հետապնդում է միայն մեկ նպատակ։ Մեկ տարի առաջ նոյեմբերի 9-ի հայտարարություն է եղել, որը ստորագրվել է նոյեմբերի 10-ին։ Այդ փաստաթուղթը միջազգային նորմերով չի համապատասխանում որևէ կանոնակարգի,
Հայաստանի Հանրապետության գործող օրենսդրությամբ միանձնյա վարչապետ կոչվածը իրավունք չուներ միջպետական եւ Արցախի տարածքի հետ կապված որևէ փաստաթուղթ ստորագրել, սա ապօրինացին եւ ապօրինի փաստաթուղթ է։ Համայնքական ազգային համաձայնությունը անմիջապես 1 տարի առաջ նոյեմբերի 14-ին արել է նման հայտարարություն, հիմա տարին լրացել է, նորից ենք անում։ Եվ այս ակցիան հենց նրա համար է, որպեսզի թե խորհրդարանական, թե արտախորհրդարանական այսպես կոչված ընդդիմությունը ճիշտ վերցնի հարցերը եւ ճիշտ թիրախավորի։ Այսինքն ստորագրվել է մի փաստաթուղթ, որը ապօրինի է եւ միջազգային նորմերին անհամապատասխան է եւ Հայաստանի Հանրապետության գործող օրենսդրությամբ իր իրավունքների վերազանցություն է տեղի ունեցել, սահմանադրական կարգի խախտում է տեղի ունեցել։ Նիկոլ Փաշինյանը Արցախի տարածքների համար իրավունք չունի որևէ փաստաթուղթ ստորագրել։ Եվ այս սրա հետ կապված մենք այսօր 27 կազմակերպություններ, որոնք իրենց ստորագրությունը եւ կնիքն են դրել, հայց ենք ներկայացնում գլխավոր դատախազություն, որպեսզի վարչապետ կոչված անձին, որը վերազանցել է եւ միանձնյա ինքնագլուխ ստորագրել է նոյեմբերի 9-ի հայտարարության տեքստը նոյեմբերի 10-ին, նա պետք է ամբողջ պատասխանատվությունը կրի եւ կանգնի դատարանի առաջ սահմանադրական կարգը խախտելու, գործող օրենսդրությունը իր լիազորությունները վերազանցելու համար։ Այսօր այդ է խնդիրը։ Իսկ ինչ վերաբերում է նոյեմբերի 10-ի այս Արցախի համար սև թուղթ հանդիսացող այս այլանդակությանը, որտեղ 3 նախագահների այսպես կոչված ստորագրություններ, սա միջազգային օրենքի որևէ նորմերին չի համապատասխանում, Հայաստանի գործող օրենսդրության հետ չի համապատասխանում։ Սա աղբ է։ Բոլորը բաժանեք եւ պատրեք գցեք այս աղբարկը։ Սա հենց այս արարողությունն է։ Այս ակցիան անելուց հետո մենք դիմում ենք հանձնելու կառավարություն, բաճեն մենք դիմում, հիմա դիմի տեքստը կկարդա։ Մենք գլխավոր դատախազություն հանձնելու ենք, նաև տեղյակ ենք պահելու Մինսկի համանախագահ երկրների դեսպանատներում, որ կատարվել է միջազգային օրենքի ոտնահարում եւ խախտում, չի համապատասխանում որևէ նորմերի եւ անշուշտ Հայաստանի Հանրապետության գործող օրենսդրությանը անհարմար ձևով ոտնահարված է Նիկոլ Փաշինյան կոչվածը վերազանցել է իր լիազորությունները։ Պայնին ձեռքին 3 փաստաթուղթ է, նոյեմբերի 9-ի լույս 10-ի գիշերը ստորագրված անցած տարվա փաստաթուղթն է, որը ես նույնպես միանում եմ այս ակցիային, եւ այն պատրվում է եւ նետվում է իր համապատասխան տեղը, արկը։ Եվ 2 փաստաթուղթ, ինչպես նշվեց, 2 նամակ, մեկը դատախազությանը եւ մեկ օրինակը ՀՀ կառավարությանը եւ նույնաբովանդակ նամակի շարունակությունը, որը արդեն Մինսկի ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահների, դեսպանատներին, Ամերիկայի Միացյալ Նահանգների, Ֆրանսիայի Հանրապետության եւ Ռուսաստանի Դաշնության։ Եվ այսպես նամակի տեքստը։ Մերժում ենք 2020 թվականի նոյեմբերի 9-ի ապօրինացին եռակողմ հայտարարությունը, ՀՀ գլխավոր դատախազություն, կրկնօրինակը ՀՀ կառավարություն։ Հայաստանի Հանրապետության ներքոստորագրած քաղաքական կուսակցություններն ու հասարակական կազմակերպությունները մերժում են 2020 թվականի նոյեմբերի 9-ի ապօրինացին եռակողմ հայտարարությունը, որը ստորագրված է Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի, Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի, Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի կողմից։ Տեղեկացնում ենք, որ սույն ապօրինի եռակողմ հայտարարության նախագիծը նախորդ չի քննվել Հայաստանի Հանրապետության անվտանգության խորհրդում, չի վավերացվել Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի կողմից եւ ըստ Հայաստանի Հանրապետության սահմանադրության
ՀՀ վարչապետ Նիկոլ Փաշինյան իրավական լիազորություններ չուներ Հայաստանի Հանրապետության կողմից Արցախի խնդրի եւ տարածքների վերաբերյալ ստորագրել միջպետական որևէ փաստաթուղթ։ Սույն ապօրինի հայտարարությունը չի համապատասխանում Հայաստանի Հանրապետության գործող օրենսդրությանը եւ միջազգային իրավունքի նորմերին։ Մենք ներքոստորագրած կազմակերպություններս մերժում ենք Նիկոլ Փաշինյանի կողմից նոյեմբերի 10-ին ստորագրված ապօրինի հայտարարությունը, այն համարելով Հայաստանի Հանրապետության անվտանգության սպառնալիք։ Իր լիազորությունները վերազանցելու եւ Հայաստանի Հանրապետության սահմանադրական կարգը խախտելու համար պահանջում ենք ՀՀ վարչապետ Նիկոլ Փաշինյանին ենթարկել պատասխանատվության Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի համապատասխան հոդվածներով։ Ընդունեք այս դիմումը որպես հանցագործության մասին հաղորդում։ Այս նույնաբովանդակ նամակին արդեն ուղված Մինսկի համանախագահների դեսպանատներին մի փոքր ավելացումով կարդում են այդ ավելացված մասը։ Հիշեցման կարգով ցանկանում ենք ընդգծել 2020 թվականի սեպտեմբերի 27-ին Ադրբեջանը խախտելով ԵՀԿ Մինսկի խմբի կողմից սահմանված Արցախյան հակամարտության խնդրի խաղաղ կարգավորման եւ հրադադարի պայմանավորվածությունները սանձազերծել է ռազմական ագրեսիա, նպատակ ունենալով ցեղասպանել ու էթնիկապես զտումներով վերացնել Արցախի հայ բնակչությունն իր բնորանից։ Ադրբեջանի կողմից 44-օրյա ռազմական ագրեսիայի ընթացքում Ադրբեջանը եւ Թուրքիան միջին արևելքից տեղափոխել եւ օգտագործել են տերորիստական խմբավորումներ, ռմբակոծել են քաղաքացիական բնակավայրեր, օգտագործել են ծանր հրազեն, ֆոսֆորային եւ կասետային ռումբեր, ծայրահեղ վանդալիզմով ոչնչացրել են հայկական պատմամշակութային արժեքներ եւ հայ գերիների նկատմամբ կատարել են անմարդկային խոշտանգումներ։ Գտնում ենք, որ Արցախի կարգավիճակի խնդիրը պետք է լուծվի միայն ԵՀԿ Մինսկի խմբի շրջանակներում, Արցախի ազգաբնակչության ազատ կամքի արտահայտությամբ։ Շնորհակալություն։ Շատ կարող ենք խոսել, բայց առանց արցախցիների, առանց Շուշիի, շուշեցիների լիարժեք չի լինելու մեր հավաքը։ Ես սիրով ուզում եմ խոսքը տրամադրել Շուշին ներկայացնող եւ մեր քաղաքացիական խորհրդի անդամ Աշոտ Հարությունյանին, խնդրեմ։ Ուրեմն չարաբաստիկ այս սև թուղթը, որ ասում ենք չունի միջազգային որևէ հաստատում, սկսում է առաջին կետով խախտումով։ Տեսեք, առաջին կետում ասում է, որ Азербайджанская республика и республика Армении, далее именуемые сторонами, останавливаются на занимаемых им позициях. Այսինքն էստե կատարումը մի հատ մեծ կեղծում, դա այն է, որ իրականում պատերազմը ընթանում է Ադրբեջանի եւ Արցախի միջև։ Ադրբեջանական դիվանագիտությունը խորամանկորեն ներքաշում է Հայաստանին անդադ կոնֆլիկտի մեջ եւ հայկական դիվանագետները չունենալով փորձ փաստորեն ենթարկվում են Ադրբեջանի այդ պրովոկացիային։ Եթե մենք չենք կատարում մեր իսկ ընդունած օրենքները, ապա մենք սկսենք կատարել օտարների կամքը։ 6-րդ կետում, որը խախտվում է Ադրբեջանի կողմից։ Այստեղ գրված է, որ ադրբեջանական ուժերը պետք է թողնեն Շուշին եւ այնտեղ պետք է տեղակայված լինեն ռուսական խաղաղարարները։ Մենք գնում գալիս ենք, այդպիսի բան չկա։ Շուշիում տերությունություն ունենում ադրբեջանցիները։ Ես զարմանում եմ, որ Արցախի հանրապետության կառավարությունը հարց չի բարձրացնում անօրեն ձևով Արցախի տարածքում գտնվող ռազմական կազմավորումները դուրս բերելու մասին։ Ասել է, թե Ադրբեջանի զավթողական ուժերը պետք է ժամ առաջ դուրս բերվել Շուշիից եւ Հադրութից։ Հաջորդ խնդիրը, որը չի կատարվում մեր Հայաստանի կառավարության կողմից, դա 7-րդ կետն է, որտեղ հստակորեն ասում է, որ внутри перемещенные лица и беженцы возвращаются на территории Нагорного Карабаха.
շուրջ 20,000 փախստական այս պատերազմով եւ շուրջ 800,000 փախստական առաջին պատերազմի ժամանակ ապաստանել են Հայաստանի Հանրապետությունում եւ ճունեն փախստականի կարգավիճակ։ Իսկ Ադրբեջանի նախագահ այսօրվա հայտարարում է, որ Շուշի կարող են վերադառնալ միայն նրանք, ովքեր կունենան փախստականի կարգավիճակ։ Եթե մենք Հայաստանի Հանրապետության կողմից չենք ստանում փախստականի կարգավիճակ, ապա վտանգի տակ է դրվում մեր հետագա վերադարձը Շուշի եւ Հադրութ։ Այս առումով մենք պահանջում ենք հետևել գոնե մեր թշնամու կողմից արդեն փորձարկված եւ միջազգային հանրության կողմից ընդունված փորձը, այն է Երևանի շուրջը ստեղծել փախստականների ժամանակավոր ավան, ամեն մի արտասահմանյան ինքնաթիռ, երբ որ իջնում է Զվարթնոցում, նրանց բոլորին բերել այդ ավանը եւ ցույց տալ, որ տեսեք, այստեղ ապաստանել են փախստականներ Արցախի հանրապետությունից, այսինքն միջազգային հանրությանը ցույց տալ, որ Ադրբեջանի անմարդկային քաղաքականության հետևանքով այդ մարդիկ հայտնվել են իրենց ծննդավայրից հեռու։ Եվ ի վերջո, եթե այս ամենը, որը որ կողմեր այսպես կոչված ստորագրել են եւ իրենք չեն հարգում իրենց իսկ ստորագրած պայմանագիրը, ապա այդ պայմանագիրը միայն ունի մի ճակատագիր, այն պետք է հայտնվի աղբանոցում։ Согласно Конституции, у премьера Армении нет полномочий принимать решения об отчуждении территории республики. Статья 205 Конституции гласит, что любой вопрос, который касается территории страны, должен быть решен исключительно путем референдума. Кроме этого, любой международный документ, касающийся территории Армении, должен быть одобрен Конституционным судом страны. Далее его обсуждает парламент и решает, соответствует он интересам страны или нет. Таким образом, Никол Пашинян не имеет никаких полномочий подписывать заявление или документ, касающийся обмена или отчуждения армянских территорий. Единственное, что он может, это подписать заявление о начале переговоров вокруг установления границ, результатом которого станет международный договор. Но и этот договор должен быть вынесен на референдум. Его должны одобрить Конституционный суд и парламент. Так что здесь все ясно. Это долгий процесс, и команда Никола Пашиняна не сможет что-либо предпринять. Я порываю этот договор. Никто не имеет права за меня подписывать что-то. Չխոհանջեցի եկեղեցու զանգերը, այն դեպքում, որ մենք հայրենիք ենք կորցնում։ Չաշխատեց մեր ոչ ներքին քաղաքական համակարգը, եւ ոչ արտաքին, չաշխատեց։ Ես ստորագրվեց, այո, ստորագրվեց այս խայտարակ փաստաթուղթը, բայց ես մի բան եմ ուզում հիշեցնել ձեզ։ Գարեգին Նժդեի խոսքերով, ցանկացած փաստաթուղթ ունի այնքան կյանք, որքան դրան թելադրված պայմանները։ Սա ոչ լեգիտիմ լինելուց բացի, սա հակազգային է, հակաբնական, չի կարող այսպիսի բան լինել։ Եվ դրա համար նորից հիշեցնում եմ բոլորիս եւ այս թուղթը ստորագրողներ եւ նրանց ձայնակցող բոլոր այդ ցեղի տականքներին, որ ձեզ հայ ազգը չի ներելու։ Ես ժամանակին ասում էի միգուցե Աստված ձեզ ների, բայց հայ ազգը չի ներելու։ Բայց հիմա մի փոքր ես ուզում եմ ուղղում մտնել, Աստված էլ ձեզ չի ներելու։ Եվ դուք այս փաստաթղթի նման նետվելու եք պատմության աղբարկը եւ ջնջվելու եք մեր հիշողության, ազգի հիշողության միջից։ Շնորհակալություն։ Ազգայնականները կռիվ են տվել 90 թվականից մինչև այսօր, իսկ իրականության մեջ դուք մի նայեք սակավաթվությանը, չենք թույլ տալու, սա մեր երկիրն է, սա ուրիշի երկիրը չէ, մենք կառուցելու ենք, թող իրանք փորձեն քանդեն, մենք կառուցելու ենք, իրանք փորձեն քանդեն, ոչ մեկ հարց չի տվել, իսկ այ հայ, ինչ պետություն ես ուզում ունենաս, ինչ պետության մեջ ես ուզում ապրել,
ոչ մեկ այդ հարցը չի տվել։ Մենք փորձելու ենք տալ այն ինչ 30 տարում մեզ մեջ սպանեցին, դպրոցը, գիտելիքը, հայ հարգելը, ազգ հասկանալը։ Ինձ համար այս փաստաթուղթը նշանակություն չունի։ Այն ինչ որ մենք արել ենք 90 թվականին, ես չեմ սիրում կուրծք ծեծել։ Եվ ինչ արվել է այս 44 օրվա, երբևէ ես դա պատերազմ չեմ համարում, դա ագրեսիա էր, դա գենոցիդի շարունակությունն էր, դա սպանդ էր, այո, եւ մեր նվիրյալ սերուցքը մենք կորցնում ենք, մենք ազգայիններով ճակատները սպարս մտնելու ենք եռաբլուր, ոչ թե գլուխներս կախ։ Ավակ ընկերները այսօր խոսեցին այս տխրահարճակ փաստաթղթի մասին, իրավական նորմերի, միջազգային նորմերի սահմանադրության եւ այլ, ես ուղղակի հիմա ուզում եմ խոսել իբրև հասարակ ժողովրդի մասնիկ։ Մարդիկ ուղղակի այսօր վախենում են պատերազմից։ Մարդկանց թվում է, թե այս տխրահարճակ փաստաթղթի այլընտրանքը պատերազմն է։ Իհարկե ցանկացած մարդ, ցանկացած նորմալ մարդ, ով պատկերացնում է, թե ինչ է իրենից ներկայացնում պատերազմը, վախենում է պատերազմ։ Ուղղակի խաղաղություն մուրալով ես ուզում եմ այս խոսքս ուղղել բոլոր հասարակ ժողովրդին, ովքեր մտածում են, որ այս փաստաթղթով գալու է խաղաղություն։ Խաղաղություն երբեք չեն մուրում։ Խաղաղությունը, արժանապատիվ խաղաղությունը վաստակում են քրտինքի, տքնաջան աշխատանքի, համակարգվածության ու ինչու՞ չէ նաև պատերազմի։ Մենք եւս միանում ենք այս փաստաթղթի չեղարկմանը եւ կոչ ենք անում ուղղակի միանալ եւ հավաքվել եւ ընդհանուր մեր ճակատագիրը որոշել միասին։ Շնորհակալություն։